Այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ ձեզ համար, ժողովուրդ ջան, վերնագրվել է այսպես. հատուկ ժողովուրդ, առանձնահատուկ պաշտպանություն։ Ուրեմն մենք հետաքրքիր, ասենք, բաներ ենք նկատում, տեսնում Սուրբ գրքից, կապված մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստի հետ։ Մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսը երկրորդ անգամ աշխարհ կգա, երկրի վրա կարևոր նշանակալից իրադարձություններ են կատարվում, եւ այդ իրադարձությունների մասին խոսեց թե Տեր Հիսուս Քրիստոսը, թե Պողոս առաքյալը, թե առաքյալները, այսպես ասեմ։ Մասնավորապես Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիների նամակում նրանց ներկայացնում է, թե ինչպես պիտի լինի Քրիստոսի գալուստը եւ Քրիստոսի գալուստով ինչ պիտի կատարվի, որ Քրիստոսով ննջածները պիտի հարություն առնեն, իսկ կենդանիները պիտի վերափոխվեն եւ Քրիստոսին միանան եւ Քրիստոսի հետ պիտի թագավորեն։ Բայց նաեւ ներկայացնում է, որ երկրի վրա, ասենք, այն իրադարձությունները, որոնք կնախանշեն Տիրոջ գալուստը, եւ ես ուզում եմ առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխից մի հատված կարդամ, 5:1-5։ Բայց այն ժամերի եւ ժամանակների համար եղբայրք պետք չունի գրել ձեզ, որովհետև դու ինքներդ հաստատ գիտեք, թե Տիրոջ օրը ինչպես գիշերվա գող այնպես կհասնե։ Վասնզի երբ որ կասեն, թե խաղաղություն եւ ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնե նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղիի վրա, եւ նրանք չեն պրծնի։ Իսկ դուք եղբայր խավարումը չեք, որ այն օրը գողի պես ձեր վրա հասնե։ Դուք ամենքդ լուսի որդիներ եք եւ ցերեկի որդիկ, գիշերինը չեք եւ ոչ խավարինը։ Ուրեմն տեսնում ենք ներկայացնում է Պողոս առաքյալը, որ Տիրոջ գալուստը շատերի համար կլինի հանկարծակի եւ անսպասելի եւ բայց իր ժողովրդի համար ասում է, դուք գիշերի ասենց խավարի որդիներ չեք, այլ ցերեկի լույսի որդիներ։ Իսկ եթե մարդը լույսի մեջ է, լույսի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ ամեն բան բացահայտում է, ամեն բան պարզ է անում եւ ամեն բան հասկանալի է դարձնում, այսպես է։ Խավարի մեջ գնացողը չգիտի ինչ է կատարում իր շրջապատում, հաջորդ վայրկյանում կամ հաջորդ քայլի մեջ ինչ իր հետ կպատահի, եւ նրա հետ կապվածը խավարի մեջ գնացողի համար ինչ որ լինում է հանկարծակի կարող է լինել։ Հանկարծակի կարող է սայթակել, ընկնել փոսը, հարվածվել եւ այլը։ Բայց լույսի մեջ գնացողը ամեն բան գիտի, տեսնում է։ Եվ Պողոս ասում է, որ մենք լույսի որդիներ ենք, այսինքն մեր համար դա, եթե ուրիշի համար դա հանկարծակի է, ինքը չի տեսնելու, ապա Քրիստոսին ընդունած լույսի մեջ քայլողների համար պիտի պարզ լինի դա։ Եվ այստեղ ես ուզում եմ սրա հետ կապված ուշադրություն դարձնեմ, որտեղ այս օրերին, ասենք, տեսնում ենք աշխարհի մեջ դժվարություն կա, խառնաշփոթ կա, վախ, տագնապ, անհանգստություն կա, չէ, որովհետև կարելի ասել մարդկանց վրա վտանգ է կախված, մահացու վտանգ կապված այդ վիրուսի հետ, այսպես է։ Եվ ամենքը աշխատում են, որ ինչքան որ հնարավոր է հենց դրանից հեռու մնալ, այդ վտանգից հեռու մնալ։ Ես ուղղակի եմ ուզում ձեզ ասեմ, ժողովուրդ ջան, որ իրականության մեջ ժամանակին նայելով եւ Սուրբ գրքին ուշադրություն դարձնելով տեսնում ենք, որ սա մի սկիզբ է, որ Սուրբ գիրքը ներկայացնում է, ասում է ցավերի սկիզբ։ Այսինքն հասկացում ենք, որ խիստ անհանգստացնող, վտանգ ներկայացնող տագնապալից երևույթներ, իրադարձություններ դեռևս շատ են լինելու եւ մենք շատ ենք տեսնելու։ Մենք չգիտենք այլ ինչ վիրուսներ կլինեն, մենք չգիտենք այլ ինչ հիվանդություններ կլինեն, ինչ պատերազմներ ու խնդիրներ ու մեծ համամարտկային, համաշխարհային մակարդակով խնդիրներ կառաջանան, որոնք կառաջացնեն մարդկանց մոտ վախ, տագնապ, անհանգստություն։ Եվ հետաքրքիր է, պատահական չի, որ այստեղ Պողոսը խոսեց, ասեց, երբ որ կասեն ինչ է խաղաղություն եւ ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնե նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղիի վրա եւ նրանք չեն պրծնի։ Այսինքն փաստացի հասկանում ես, որ կգա մի պահ, կարծես թե sense մի իրավիճակ կստեղծվի, որ ամեն ինչից
կարծես թե սենց ազատվեցին, խաղաղություն է հիմա, ապահովություն է հիմա եւ այդ հետ ժամանակ կգա հարվածը։ Եվ այդ ժամանակ Տերը կգա եւ այս ասենց ասած երկրի վրա եղած չարիքներին վերջը կդնի։ Դրա համար մեզ ինչա պետք սա իմանալով հանդերձ, մեզ պետքա նախ որպես Աստծո մարդ, հավատքի մարդ, ինչպես այդտեղ ներկայացվեց, սա գիտենալով պատրաստ լինենք դրանց։ Ոնց որ այնպես չի, որ այս մի բանը եղավ, կանցնի եւ վերջ։ Հասկանում ենք, որ շատ բաներ կլինեն։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ որոշ բաներ օրինակի համար Սուրբ գրքից, ոնց որ ասած դեռևս շատ բաներ պիտի տեսնենք, հետաբար մենք որ Տիրոջ ժողովուրդ ենք, պիտի հավատքով դրանք հաղթահարենք, մենք պիտի սովորենք հավատքով հաղթահարել դրանց։ Եվ կուզեմ հիշեցնեմ, թեկուզ Մատթեոս ավետարան 24-րդ գլուխ 7-8 խոսքերը, որ Տեր Հիսուս Քրիստոսը հենց խոսեց, թեպետ բանավոր ինչ որտեղ ես ձեզ ասեցի, որ ներկայացրեց Տերը, ասեց, որովհետև ազգը ազգի վրա կկենա եւ թագավորություն թագավորության վրա եւ սովեր կլինեն եւ մահտարամար ժամեր եւ տեղ-տեղ երկրաշարժություններ կլինեն, բայց այս ամենը ցավերի սկիզբն է եւ խոսում է էլի նեղությունների, դժվարությունների հետ կապված ու ասում է, ով որ մինչեւ վերջ համբերի ինչ կանի կփրկվի։ Այսպես է խոսքը ներկայացում։ Իսկ տեսնում ենք, այո, կլինեն հարվածներ, ցավեր, նեղություններ, բաներ, ասենք, իրադարձություններ, որոնք մահվան կբերեն, ասում եմ, մահ տարաժամեր անգամ, այսինքն երիտասարդները շատ կզոհվեն, այսպիսի բան է ասում։ Օրինակ, եթե ուշադրություն եք դարձնում, ասենք, տեսնում ենք այսօրվա իրադարձությունները, նայում ենք մարդկանց մեջ զորանում է, չէ՞, վախը, անհանգստությունը, տագնապը։ Այո, տեսնում ենք նաև մի երևույթ եւս, իրականություն եւս, սատանան գրված է, որ մահվան վախով է մարդկանց ծառայեցնում։ Այսինքն մարդը, որ մահվան վախ ունի, պատրաստակամ է ամեն քայլի, մենակ թե այդ մահից ազատվի, մահը իր վրա չտիրի։ Այդպես է։ Եվ հնարավոր է ապագայում այո շատ բաներ լինեն, որոնք ոչ թե բնականից ինքնըստինքյան կծնվեն, անգամ չարի ծառաները, չար մարդիկ, չար իշխանություններ, ղեկավարներ կարող է հենց դրանք մարդկության համար ստեղծեն եւ մարդկության ջանին գցեն որպես չարիքներ, որպեսզի մարդիկ ասենց ասած անապահով իրենց տեսնեն, սարսափվեն, իրենց վտանգած տեսնեն եւ պատրաստ լինեն հոժարվելու ամեն առաջարկի։ Եվ դուք գիտեք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ ժամանակ կգա եւ կկատարվի, չէ, կնիքի դնելը չարի կողմից, ների կողմից, ձեռքին եւ ճակատին, չէ։ Բնական է, այս բաները որպեսզի հոժարեցնեն, համաձայնեցնեն, բան անեն, մարդկանց պիտի պատրաստեն սրան։ Որտեւ մարդն էս չի, որ հոժար սրտով դրանք կհամաձայնվի։ Բայց երբ որ կա վախ, սարսափ, մահվան վախ, շատերը շատ հանգիստ կհամաձայնվեն, եթե պատճառաբանությունը սա է, այս բանը ճիպավորումը օրինակի համար քեզ համար ապահովություն է դառնալու այս հարցերում։ Անմիջապես օրինակի համար ֆիքսվելու է հիվանդությունը եւ դրա հետ կապված բանա, խնդիր է, այսպես բժշկություն է կատարվելու եւ այլ, օրինակ է, մի օրինակ եմ ուզում ասել։ Այսինքն կարող են դրանք անգամ լինել հենց այդպես, չարի կողմից ռազմավարական գործողություն, որպեսզի մարդկանց սրտերը պատրաստի վախի պատճառով հոժարվելու իրանց հետ, ընդունելու սենց ճիպավորումը, ընդունելու երկրպագությունը չարին։ Եվ դրա համար սենց ասած նրա զենքը, ռազմավարությունը վախն է, տագնապն է։ Բայց նաև տեսնում ենք Սուրբ Գրքից մի եւս բաներ, որ ասենք հայտնության թուղթը ներկայացնում է, որ այո, երկրի վրա հարվածներ են գալու, եւ կուզեմ կարդամ այստեղ 6-7 ասում է. Եվ երբ որ 4-րդ կնիկը բացվեցավ, 4-րդ կենդանու ձայնը լսեցի, որ ասում էր. «Եկ եւ տես», եւ տեսա, եւ ահա մի դեղնականաս ձի, եւ նրա վրա նստողը անունը Մահ եւ դժոխքը գնում էր նրա ետևից։ Եվ իշխանություն տրվեցավ նրանց աշխարհի 4 բաժնի վրա, սրով, սովով եւ մահով եւ երկրի գազաններով սպանել։ Տեսնում եք մեծ չարիքներ, հարվածներ,
որ տարբեր կերպ ուղղված սուր, սով, մահ, երկրի գազան, տարբեր տեսակ բաներ եւ ասում է ինչ եղավ որ աշխարհի 4-րդ բաժնի վրա դա լինի, այսինքն այսքան մեծ բաներ այդ հարվածներից մեծ վնասներ կան 4-րդ բաժնի հետ կապված եւ ուրիշտեղ 9-րդ գլուխ 1-ից 12-րդ խոսքերում տեսնում ենք 5-րդ հրեշտակը որ փողը փչեց խոսում է որ անդունդի գուբը բացվեց ծուխ էր դուրս գալիս այդ ծուխից էլ մարախներ էին դուրս գալիս եւ այդ մարախները կարիճի խայթելու իշխանություն ունեին, այսինքն նրանց ավելի ճիշտ այսպես նրանց բանը այսպես էր կարիճի նման խայթում էին եւ այդ իրանց բանը պոչի վրա էր, ասում է եւ նրանց խայթոցի ցավը մարդանց մեծ տանջանք էր եւ գրված է որ 5 ամիս պետք է չարչարվեն անգամ եւ պիտի մահ փնտրեն եւ պիտի մահը նրանց չմոտենա, այդպես է գրված, այսինքն էլի նույն տեսնում ենք հարված այսպես ասած ցավ, որ նորից խոսում է համաշխարհային, ասենց ասած մակարդակով։ Եվ այլն, այսինքն ինչ ենք տեսնում, իրոք աշխարհի վրա այնպիսի մի ժամանակներ են, որ անապահովություն եւ անապահով վիճակա մարդը եւ տարբեր կողմերից խոցելի։ Բայց ինչ ենք տեսնում Տիրոջ ժողովրդի համար, հետաքրքիր է։ Աստծո ժողովրդի համար կա հատուկ պաշտպանություն։ Աստծո զավակը, Քրիստոսին ընդունած մարդը պիտի տեսնի իրան այս պաշտպանության մեջ, որովհետև այս ամեն ինչը, որ գուցե շատից քիչը ես ասեցի որոշ բաներ ներկայացնելով, ամեն ինչը տեսնելով ինքը պիտի հաստատ կանգնի, վստահ որ ինքը ապահովության մեջ է, Աստծո պաշտպանության մեջ է։ Եվ հենց թեկուզ այդ օրերի համար հետաքրքիր է ներկայացնում Սուրբ Գիրքը Հայտնության 7-րդ գլխում խոսում է 1-3-ում ասում է եւ սրանից հետո տեսա 4 հրեշտակներ կանգնած երկրի 4 անկյուններում եւ երկրի 4 քամին բռնած որ քամին չփչե երկրի վրա եւ ոչ էլ ծովի վրա եւ ոչ էլ մի ծառի վրա եւ մեկ ուրիշ հրեշտակ տեսա որ դուրս էր գալիս արևելքից եւ կենթանի Աստծո կնիք ուներ եւ մեծ ձայնով աղաղակեց այն 4 հրեշտակներին որոնց իշխանություն տրվեցավ երկրի եւ ծովը վնասելու եւ ասում էր վնաս մի տակ ոչ երկրին ոչ ծովին ոչ ծառերին մինչեւ որ Աստծո ծառաների վրա կնիք դնեք նրանց ճակատներում եւ խոսում է որ այդ Աստծո ծառաների վրա կնիք դնելը ոնց որ ասած նշանն է որ Աստված իր ծառաների վրա դնելով հաստատում է որ սրանք իմն են եւ նրանք պաշտպանված են լինելու ամեն տեսակ հարվածներից որ վերջի ժամանակներին պիտի գա երկրի վրա այդպես է իրականության մեջ Սուրբ Գիրքը մեզ հետաքրքիր բան է ներկայացնում մեր կարգավիճակը ով ենք մենք Աստծո առաջին տեսնում ենք որ Սուրբ Գիրքը ներկայացնում է որ մենք հատուկ ժողովուրդ ենք այս աշխարհից ընտրված առանձնացված Աստծո համար եւ լինելով հատուկ Աստծո համար ժողովուրդ, Աստծո տուն, Աստծո ընտանիք, Քրիստոսի եկեղեցի, նաեւ հատուկ պաշտպանության ներքո ենք, հատուկ ծրագրի տակ, այսպես է ասում Սուրբ։ Ես կուզեմ կարդամ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 9-ից 10 խոսքերը, որ Պետրոս առաքյալը ներկայացնում է ով ենք մենք Քրիստոսին ընդունած ժողովուրդս։ Եվ այսպես է ասում. Բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ։ Տեսեք ոնց է ներկայացված։ Ընտիր ազգ, ընտրված, այսինքն, սուրբ ազգ, այսինքն առանձնացված հատուկ Աստծո համար, Աստծո սեփական ժողովուրդ, հատուկ նպատակի համար կանչված։ Ինչպես եղավ, ոնց եղավ, որ մենք դառանք այդպիսին, որ մեր արժանինքների համար մենք հասկանում ենք, որ դա միայն Քրիստոսի պատճառով է, Քրիստոսի անունի պատճառով է, Քրիստոսն է ընտիրը, մեծը, բարձրը, եւ Քրիստոսին ընդունելու պատճառով մենք էլ դառնում ենք ընտիրը, առանձնացվածը, հատուկը, եւ մենք հենց Քրիստոսի անունի մեծության պատճառով այսպիսի մեծ պատվի ենք առանձնանում, մեծ դիրքի, մեծ կոչումի, եւ սրա պատճառով նաեւ հատուկ ու առանձնահատուկ վերաբերմունքի ենք առանձնանում։ Հատուկ ու առանձնահատուկ պաշտպանության, սա մի ժողովուրդ է,
որի Տերը Աստված է, որի վրա Աստծո անունն է կանչված, Քրիստոսի անունն է կանչված, Քրիստոսը ճանաչում է նրանց որպես իր սեփականությունը եւ Քրիստոսի անունի թասիբի նախանձավորությամբ էլ, ասենք ասած, նրանք պաշտպանված են։ Շատ տեղերում տեսնում եք Տերը ասում է իմ անունի համար պիտի անեմ, որովհետև իմ անունը ձեր վրա է կանչված, ես պիտի այսպես անեմ, եւ խոսում է օրհնությունների, պաշտպանությունների մասին։ Այո, ժողովուրդ ջան, մենք շատ բաներ դեռևս կտեսնենք, շատ մեծ, ասենց ասած, ինչպես ներկայացվեց, համաշխարհային մակարդակով չարիքներ կգան մարդկության վրա, դա այդպես է, նաև Սուրբ Գիրքն է զգուշացնում, եւ որպես լույսի որդներ լինելով, իմանալով հանդերձ մենք պիտի նաև սա իմանանք։ Մենք Աստծուց հատուկ պաշտպանված ժողովուրդ ենք։ Եվ ես ուզում եմ ներկայացնել, կարդամ ձեզ համար Եսայի 43-րդ գլուխը, 1-7 համարները։ Եվ հիմա այսպես է ասում Տերը. Քո ստեղծողը ով Հակոբ եւ քո արարիչը ով Իսրայել։ Մի վախենա, որովհետեւ ես քեզ փրկել եմ։ Քո անունով կանչել եմ, թե դու իմն ես։ Երբ որ ջրերից անցնես, ես քեզ հետ եմ։ Եվ եթե գետերովը, նրանք քեզ չեն ողողի։ Երբ որ գնաս կրակի միջով, չես այրվի, եւ բոցը քեզ պիտի չվառե, որովհետև ես Տերս քո Աստվածն եմ, Իսրայելի Սուրբս քո փրկիչն եմ։ Ես Եգիպտոսը քեզ տեղ փրկանք եմ տվել, եւ Եթովպիան ու Սաբան քեզ տեղ փոխարեն, որովհետև իմ աշկին պատվական երևցար, պատիվ գտար, եւ ես քեզ սիրեցի, եւ քո փոխարեն մարդ պիտի տամ, եւ ժողովուրդներ քո հոգիի փոխարեն։ Մի վախենար, որովհետև ես քեզ հետ եմ։ Քո սրունդը արևելքից եմ բերելու եւ արևմուտքից եմ ժողվելու քեզ։ Ասելու եմ հյուսիսին տուր եւ հարավին մի արգելիր։ Բեր իմ որդիներին հեռվից եւ իմ աղջիկներին երկրի ծայրից։ Բոլոր իմ անունով կոչվածներին եւ որոնց որ ես ստեղծել եմ իմ փառքյամը, նրանց կազմեցի եւ արի էլ։ Ուրեմն տեսնում եք, ներկայացնում է Տերը, Տիրոջ խոսքը, իհարկե կարող է մեկ ասի, դե սա Հակոբին ու Իսրայելն է որոշ վերաբերում, բայց մենք լավ գիտենք, որ այդ բոլոր խոստումները այսօրվա Աստծո ժողովրդին է, վերաբերում է Աստծո անուն այն ժողովրդին, որի վրա կանչված է Աստծո անունը։ Տեսեք, 7-րդ խոսքը վերջում է, բոլոր իմ անունով կոչվածներին, ովքեր որ Աստծո անունով են կոչված, Աստծո անունը նրանց վրա է։ Այս խոսքը նրանց է ուղղված։ Այսինքն Աստված մեզ առանձնացրել է, որպեսզի իր փառքը ցույց տա մեր վրա։ Այդ փառքը տարբեր կողմերով, տարբեր հարցերում Աստված ցույց է տալիս։ Կարողության, զորության, տարբեր, բայց նաև հենց չարիքներից պաշտպանելու հարցում։ Տեսեք ինչպես խոսեց Տերը, հենց սկզբից նորից հիշեցնում եմ։ Նա խոսեց, որ ես քեզ փրկել եմ, կանչել եմ, դու իմն ես, ու սենց է լինելու։ Որտեղ էլ գնաս, ես քո հետ եմ։ Ինչի միջով էլ անցնես, ես քո հետ եմ։ Ջրերով անցնես, ասում է, ես քեզ հետ եմ։ Գետերով նրանք քեզ չեն ողողի, այսինքն քեզ պաշտպանելու եմ այդ ամեն բաներից։ Կրակի միջով գնաս, քեզ չի այրի բոցը, վնաս չի տա։ Փառք Աստծուն սրա համար։ Այսինքն նրանք, ովքեր որ Քրիստոսի Աստծո անունով կոչված ժողովուրդ են, այս պաշտպանության տակ են, խոստացված։ Աստված որոշել է այդ ժողովրդի միջոցով ցույց տա իր փառքը։ Նույն հարվածը կգա, ուրիշները կընկնեն, դու չես ընկնի։ Ուրիշը կմտնի ջրերի մեջ, վնաս քաշի, դու ջրերով կանցնես։ Ու ասես սիմվոլիկ եմ ասում, ինչպես էստեղ է գրված։ Կրակ կգա, քեզ ոչինչ չի անի։ Ուրեմն Աստված թող մեզ օրհնի, որ մենք իրոք ճանաչենք մեր հատուկ լինելը Աստծո առաջին, բայց նաև չպարտանանք եւ հատուկ մեր պաշտպանությունը, մեր չպարտանանք, որովհետեւ դա ոչ թե մեր գործերից եղավ, մեր լավ լինելուց, մեր ասենց ասած լավ կյանքից ու ընթացքից, այլ դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատճառով եղավ։ Աստծո անունի պատճառով եղավ։ Քրիստոսի պատճառով մենք անունի պատճառով այս օրհնությունները մերն են, մեր բաժինն է, փառք Տիրոջը սրա համար։ Եվ հետաքրքիր է, ասենք, տեսնում ենք, որ իրականության մեջ կան էլ օրինակներ, որ Աստված հենց այդպես էլ ինչպես որ խոսել է, տենց էլ ուղղակի տենց վարվել է։ Որ ասում է բոցերը կրակով կանցնես, քեզ բան չի կպնի, հիշում եք, չէ՞, Միսակի Սեդրակի Աբեդնակովի օրինակը Դանիելի մարգարեությունում։
նրանց հետ կատարվածը։ Նրանք էլ Աստծուն ընդունած, Աստծուն հավատարիմ մարդիկ էին եւ չկամեցան, որպիսի երկրպագություն տան Նաբուգոդոնոսորին, թեկուզ պատրաստված հնոց կար եւ որոշված էր այդպիսիներին, որ նրա կուրքին չխոնարհվողին, ասենց այրել։ Բայց տեսնում ենք ինչ եղավ, նրանք գցվեցին թեկուզ հնոցի մեջ, կրակի մեջ։ Նրանք ովքեր նրանց տարել էին գցելու կրակը այնքան ուժեղ են, այդ տանողներին այրեց, բայց նրանք անձամբ ընկնելով այդ հնոցի մեջ չայրվեցին, Աստված նրանց պահեց, Տերը նրանց պահեց։ Եվ երևաց Աստծո փառքը։ Եվ իրոք ստեղ որ ասում է, նրանց արեցի էլ իմ ինչ փառքի համար, այսինքն Տերը առանձնացրել է, որպեսզի իր փառքը ցույց տա։ Որպեսզի երևա Աստված նրանց Տերն է, հնարավոր չէր առանց Աստծո այս բաները, եւ նրանց պաշտված Աստվածը փառավորվի, ինչպես որ հենց այդ ժամանակ փառավորվեց Միսակի, Սեդրակի, Աբեդնագովի պաշտված Աստվածը, ճշմարիտ Աստվածը։ Դանիելի հիշենք թեկուզ, չէ՞, Աստծո մարդ Դանիելին։ Տարան գցեցին այրուսների գումբը, նա անիրավություն չէր արել, դրա համար պատճառ չկար։ Մի անմիտ հրամանի պատճառով։ Բայց Աստված պահեց նրան այդ կենթաններից։ Բայց հենց այն մարդիկ, ովքեր մեկ ուրիշներին, որոնք չարախոսել են Դանիելի հետ կապված, նրանց երբ որ իրանց ընտանիքներով գցեցին, ասում է, ոսկորները փշրեցին այդ կենթաններին նրանց։ Աստծո ժողովուրդը, որ ընտրված էր, որպեսզի Եգիպտոսից դուրս գար եւ դեպի Քանանու խոստացված երկիրը տարվեր։ Տեսնում ենք, Աստված հարվածներ էր տալիս Եգիպտոսի փարավոնին եւ նրա ժողովրդին։ Բայց այդ նույն հարվածներից պաշտպանված էր նույն տարածքում բնակվող Աստծո ժողովուրդը։ Անկամ արև էր խավարեցնում նրանց վրա, բայց այդ ժողովրդի վրա արև էր գալիս։ Կարկուտ ու կրակ էր իջեցնում, բայց այդ ժողովուրդը պաշտպանված էր, նրանց վրա չէր լինում։ Մտան, գիտեք, ծովով անցնելու, ծովը ճեղքեց Աստված, որպեսզի նրանք անցնեն։ Նույն փորձը արեցին ովքեր, նրանց հետևից ընկած եգիպտացիները, փարավոնը իր զորքով, բայց կարողացան դուրս գալ։ Ոչ, նրանց ծովը ծածկեց եւ նրանք խեղդվեցին, բայց Տիրոջ ժողովուրդը դուրս եկավ։ Ու իրոք այս խոսքերն է կատարվում. ջրերով անցնես, ես քեզ հետ եմ, քեզ բան չի լինելու, գետերով անցնես, նրանք քեզ չեն ողողի, կրակով անցնես, չի վառելու, չի այրելու, փառք Աստծուն, այո, Աստված ընտրել է մեզ, որ իր փառքը ցույց տա մեր վրա։ Այսօր էլ նույնպես, եթե հարված կա, հիվանդություն կա, վտանգ կա, վնաս կա, Տիրոջ խոսքը ասում է, ես քեզ ընտրել եմ, դու հատուկ ես եւ հատուկ էլ պաշտպանության մեջ ես, մի վախեցիր։ Իհարկե սա չի նշանակում, որ մենք պիտի օրինակ այսօրվա պահանջներին չնազանդվենք, հլնենք մեր համար ինչ ուզենանք անենք, չէ, պետությունն է պահանջում է, հենց այսօրվա պահանջի համապատասխան դրա համար մենք նաեւ միասին մեկտեղ հավաքված չենք, այլ հերարցակում է կատարվում։ Բայց մենք մեր մեջ, ասենց ասած, մեր սրտերում պետք է այս վստահությունը հավատն ունենանք։ Ինչ էլ գա, ինչպես Սաղմոս 91-ում ասում, 1000-ը իմ կողքից ընկնի, 10,000-ը աջ կողմից ընկնի, ինձ ոչինչ պետք չլինի։ Իմ ընտանիքին, իմ բնակարանին չարիք պիտի չմոտենա։ Ինչու՞, որտեղ Քրիստոսի անունն է կանչված ին վրա։ Որտեղ առանձնացված ենք Աստծո համար, որ Աստված իր փառքը հենց այսպես ցույց տա, որ երևնա, որ սրանց պահողը Աստված է, սրանց Տերը Աստված է։ Այսօր հենց այս պահին մարդիկ կան, որոնք աշխատել են, մեր քույրերից մարդիկ կան, որոնք աշխատել են արդեն մի քանի հոգի։ Այն վայրերում, որտեղ այդ վիրուսը տարածվել է։ Բայց այսօրվա վիճակով նրանք ճիշտ է, պետության պահանջով մեկուսացվել են, բայց նրանց մոտ չկա այդ հիվանդությունը։ Հենց իրանց կողքի, իրանց այդ աշխատողները այդ հիվանդությունով վարակված են, այնա շատերը, բայց իրանք չունեն այդ հիվանդությունը։ Սա Աստծո պաշտպանություն է, սա մի հատ պատահականություն չի, 1, 2, 3, գիտեք։ Սրա համար փառք Տիրոջը, փառք Աստծուն, ես ուզում եմ, որպեսզի սա մենք տեսնենք մեզ համար, նորից եմ ասում, ապագային նայելով, որտեղ ասում եմ դուք լուսով որդիներ եք, դուք գիտեք։ Մենք գիտենք, որ շատ ասենց ասած համամարտկային, համաշխարհային վտանգներ ու չարիքներ դեռ առջևում են։ Եվ մենք ապրում ենք այդ միջավայրում, այդ մարդկանց մեջ։ Բայց էսա, որ մենք պիտի հավատանք, մենք Աստծոց ընտրված ժողովուրդ լինելով,
Տիրոջ պատճառով հատուկ առանձնացված պաշտպանության ներքո ենք։ Եվ պիտի չվախենանք, այլ հավատքով պիտի ապրենք։ Ինչպես Պողոսն էր ասում, Տերը մեզ ամեն չար բանից կպահի։ Եվ իր երկնային արքայությանը մեզ կհասցնի։ Թող Աստված օրհնի մեզ, մեր հավատքը զորացնի, ես նորից սա ուզեցի խոսել, որպեսզի մեր հավատքը զորանա, որտեղ վտանգը կա, դեռ առջևում չգիտենք ինչ կլինի, բայց օրհնի մեզ, որ մենք հավատքով իրոք Աստծո շնորհքի մեջ կենանք, Աստծո պաշտպանության մեջ կենանք։ Տերը օրհնի մեզ, աղոթք անենք, փառավորենք Աստծուն մեզ տված հատուկ դիրքի համար։ Իհարկե նորից հիշեցնեմ, այնպես չի, որ հատուկ մարդկանց է դա սա շնորհված, չէ։ Ամբողջ մարդկությունը այս շնորհքից օգտվելու հնարավորություն ունի։ Ամբողջ մարդկությունը հնարավորություն ունի Քրիստոսի անունը իր վրա կանչի եւ փրկություն ունենա հենց այս չարիքներից էլ։ Բայց մարդիկ հպարտ են, չեն ուզում, իրաց միջոցներով են ուզում ինչ-որ բան հասնեն, իրանք գիտեն։ Մենք մեր Տիրոջով ենք պարծենում, իրանք ինչով կուզեն պարծենան։ Պարծեցողը թող Տերով պարծենա։ Աղոթք անենք։